Հորիզոն յուղուղ եթերում լրատվության ժամն է, բարև ձեզ։ Ադրբեջան Արցախում տեղակայված խաղաղապահ զորակազմի միջոցով պահանջ է ներկայացրել առաջիկայում երթևեկությունը նոր երթուղով կազմակերպելու վերաբերյալ։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն իրավիճակի հետ կապված անվտանգության խորհրդի նիստ է հրավիրել քննարկելու ռուս խաղաղապահների միջոցով անվտանգ երթևեկության ապահովումը։ Պատկերն ավելի հստակ փոխանցելու համար հիշեցնեմ, արդեն տևական ժամանակ է Ադրբեջանը Լաչինի միջանցքին զուգահեռ նոր 32 կիլոմետրանոց ճանապարհ է կառուցում, որը պետք է սկիզբ Բարնի Հայաստանի Հանրապետության Կորնիձոր գյուղից ու շարունակվի դեպի Շուշիի շրջանի Մեծ Շեն, Հին Շեն գյուղեր, շրջանցելով Բերձոր քաղաքը, Սուս և Աղավնո գյուղերը։ Իդեպ դեպի Կորնիձոր գնացող հատվածում, որտեղ մոտ 7 կիլոմետրանոց հատված զրոյից պետք է Հայաստանի Հանրապետության կառավարությունը ճանապարհ կառուցի, աշխատանքներ դեռ չեն սկսել։ Ադրբեջանն ամենայն հավանականությամբ առաջիկայում անցակետ է տեղակայելու դեպի Բերձոր, Աղավնո, Սուս գնացող հատվածում, արդյունքում Հայաստանից Արցախ շարժը կկազմակերպվի անավարտ ճանապարհով։ Վերջին օրերին իրավիճակը լարված է եղել Արցախ-ադրբեջանական սահմանին։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, ադրբեջանական ստորաբաժանումները հյուսիսային ու հյուսիսարևմտյան սահմանագոտու մի շարք հատվածներում փորձել են հատել շփման գիծը, հայկական կողմը կասեցրել է դա։ Լրատվամիջոցները հայտնում էին նաև Հայաստան-ադրբեջան սահմանին Գեղարքունիքի հատվածում իրավիճակի սրման մասին, սակայն պաշտպանության նախարարությունը հերքել է տեղեկատվությունը, հորդորելով չհավատալ ոչ պաշտոնական աղբյուրներին։ Հանուն արդարության նշեմ, Արցախի պաշտպանական բանակը սահմանին լարվածության մասին հաղորդել էր լրատվամիջոցների, այդ մասին լուրեր շրջանառելուց 11 ժամ անց։ Այս պահի դրությամբ իրավիճակը համեմատաբար հանգիստ է, Թվիթերում գրել է Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանը։ Ադրբեջանն իր դիրքորոշումն ու քաղաքականությունը չի փոխել։ Պետք է հասկանալ, որ իրավիճակն ընդհանուր առմամբ բարդ է, պետք է պրոֆեսիոնալ ու հայրենասեր մոտեցում ցուցաբերել, լինենք զուսպ և դեմագոգներից հնարավորինս հեռու, գրել է Բաբայանը։ Զանգեզուրի միջանցքի մասին է դարձյալ խոսել Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը։ Մենք համոզված ենք, որ տարածաշրջանում բոլոր հաղորդակցությունների բացումը ներառյալ Զանգեզուրյան միջանցքը կծառայեն միջազգային տրանսպորտային կապերի ընդլայնմանը, այդ կերպ օժանդակելով տարածաշրջանում խաղաղության և զարգացման հետագա ամրապնդմանը, հայտարարել է Բայրամովը Տաշկենտում Ադրբեջանի, Թուրքիայի և Ուզբեկստանի արտգործնախարարների մամուլի համատեղասուլիսում։ Թեմայի հետ կապված Բաքուն և Անկարան հռչակագիր են ստորագրել Ուզբեկստանի հետ, որի նպատակն է ստեղծել եռակողմ համագործակցության հարթակ։ Տաշկենտյան այդ հռչակագրի տեքստը դեռ չի հրապարակվել։ Ադրբեջանական աղբյուրների համաձայն փաստաթղթի 11-րդ կետով կողմերն ընդգծում են Արևելյան Զանգեզուրն ու Ադրբեջանի Նախիջևանի ինքնավար հանրապետությանը միացնող Զանգեզուրի միջանցքի բացման կարևորությունը միջազգային տրանսպորտային կապերի ընդլայնման համար։ Հանդիպմանը Թուրքիայի արտգործնախարարը վերստին ընդգծել է։ Անկարան իր քայլերը համակարգում է Բաքվի հետ։ Մինչ Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարում է, որ Ռուսաստանը ակտիվ ներդրում է կատարում նախապատրաստելու հայ-ադրբեջանական խաղաղ համաձայնագիրը և որ Մոսկվան միշտ պատրաստ է ադրբեջանցի և հայ ընկերներին ընդունել Ռուսաստանի տարածքում, մեծ աղմուկ է բարձրացրել տեղեկատվությունը, ըստ որի Ադրբեջանը ռուս-ուկրաինական կոնֆլիկտում ձևականորեն չեզոք դիրք գրավելով իրականում ավիառումբեր է մատակարարել Ուկրաինա, այն էլ փետրվարին Մոսկվայի ու Բաքվի ռազմավարական փոխգործակցության վերաբերյալ դաշնակցային հռչակագիր ստորագրելուց հետո։ Ամերիկյան վերլուծաբաների գնահատմամբ Մոսկվայի արձագանքն այս տեղեկատվությանն այնքան էլ կոշտ չի լինի, պայմանավորված ինչպես ներ ռուսաստանյան, այնպես էլ միջազգային հարաբերություններում առկա իրողություններով։ Ռուսաստանն իրավիճակի լուծումը կփորձի թելադրել երրորդ կողմի, Իրանի միջոցով։ Արձագանքելով Պուտինի երեկվա հայտարարությանը, թե միջուկային պատերազմում հաղթողներ չեն կարող լինել, նախագահ Բայդենը հայտարարել է. Ամերիկայի Միացյալ Նահանգները պատրաստ է Ռուսաստանի հետ միջուկային սպառազինության նոր համաձայնագիր կնքել։ Միջուկային սպառազինությունն այն եզակի ոլորտներից է, որտեղ Մոսկվան ու Վաշինգտոնը պատրաստ են համագործակցել։ Օրակարգում ոչ թե միջուկային զենքի ամբողջական ոչնչացումն է, այլ գոնե դրա սահմանափակումը և միջուկային պատերազմը բացառելը։ Ներկայացուցիչների տան խոսնակ Նենսի Փելոսին ի վերջո մեկնեց Թայվան, Պեկինը խստորեն դատապարտել է Փելոսի այցը, ընդգծելով, որ այն էականորեն հետևանքներ կունենա երկկողմ հարաբերությունների վրա։ Խոսքը Ամերիկայի Միացյալ Նահանգներ-Չինաստան հարաբերությունների մասին էր։
Ուկրաինայում պատերազմի 160-րդ օրն է, Բայդենը վավերացրել է Ուկրաինային ևս 550 միլիոն դոլարի օգնություն տրամադրելու որոշումը։ Շարունակում ենք լրահոսը եւ այսպես նահանգում նահանգապետ Գևին Նյուսումը հրճակել է արտակարգ իրավիճակ պայմանավորված բանկի փակս կամ կապիկի ծաղիկ կոչվող հիվանդության տարածմամբ վերջին 48 ժամերի ընթացքում ավելի քան 800 դեպքեր են արձանագրվել Կալիֆոռնիա նահանգում կապիկի ծաղիկի հետ կապված որոնց 98%-ը իդեպ արձանագրվել է տղամարդկանց շրջանում Լոս Անջելես քաունթին եւս վերակացուների կամ ղեկավարների խորհուրդը առողջապահության դեպարտամենտի հետ մեկտեղ միաձայն որոշել են արտակարգ իրավիճակ հայտարարել քաունթիում, իդեք Լանգ Բիչում առաջին դեպքն է կապիկի ծաղիկի արձանագրվել երեխայի պարագայում, իսկ ես հիշեցնեմ, կապիկի ծաղիկ կոչվող հիվանդության սիմպտոմների կամ ախտանշանների շարքում են դողը, գլխացավը, մկանային ցավերը, մեջքի շրջանում ցավերը, ուռած լիմֆատիկ հանգույցները, ջերմությունը, ինչպես նաև թուլությունը եւ բշտիկները, որոնք կարող են առաջ գալ, ինչպես դեմքի շրջանում, այնպես էլ բերանի ներքին հատվածներում, մարմնի տարբեր հատվածներում, ձեռքերին, ոտքերին, կրծքավանդակի վրա։ Եվ այսպիսով նահանգի առողջապահության դեպարտամենտը նախատեսում է նաև ակտիվացնել կապիկի ծաղիկի դեմ պատվաստումների գործընթացը։ Լոս Անջելեսի դպրոցային խորհուրդը թույլատրել է իր կոշտ կանոնակարգը պայմանավորված կորոնավիրուսի պրոտոկոլների հետ, դա վերաբերում է մասնավորապես նոր ուսումնական տարվա բացմանը, խոսքը հաճախակի անցկացվող կորոնավիրուսի թեստինգ կամ քննությունների մասին է եւ այսպես հաճախակի անցկացվող քննությունների պարտադրանքը դիմակներ կրելու եւ պատվաստում ստանալու պարտադրանքը այսուհետ Լոս Անջելեսի դպրոցային խորհրդում, այն է Լոս Անջելես քաղաքի հանրային դպրոցներում վերացված են։ Բոլոր այն աշակերտները, ովքեր չեն ունենա սիմպտոմներ կամ ախտանշաններ, ստիպված չեն լինի յուրաքանչյուր շաբաթ անցնել կորոնավիրուսի քննություն, նույնը վերաբերում է նաև դպրոցական աշխատանքային կազմին, փոխարենը կանցնեն response կամ ի պատասխան տեստավորման, ինչը նշանակում է, որ բոլոր այն երեխաները, որոնք հիվանդ կլինեն կամ շփված կլինեն կորոնավիրուսով հիվանդի հետ կամ վտանգի ներքո կլինեն, ախտանշաններ կունենան, այդ պարագայում միայն ստիպված կլինեն անցնել կորոնավիրուսի քննություններ, իսկ ինչ վերաբերում է տանը անցկացվող անտիգեն կորոնավիրուսի տեստերին, ապա դրանք կուարգվեն ուսանողների եւ աշխատակազմի տներ, դասարաններ մտնելուց 48 ժամ առաջ, իսկ երկրորդ արդեն խմբականակը կուարգվի տներ, առաջին աշխատանքային շաբաթվա, դպրոցական աշխատանքային շաբաթվա վերջին ընթառաջ, այն է մոտավորապես օգոստոսի 15-ից սկսած։ Լոս Անջելես քաունթին վերացրել է citizenship կամ քաղաքացիական քննություն հանձնելու պարտադրանքը government կամ կառավարական աշխատանքների համար, խոսքը Լոս Անջելես քաունթիի մասին է առհասարակ, գավառի ոչ միայն Լոս Անջելես քաղաքի, բացառություն են կազմում Լոս Անջելես քաունթի շերիֆի կամ ոստիկանապետի բաժանմունքի դիմորդները, ինչպես նաև որոշ սպաներ, որոնք հատուկ ֆեդերալ կամ տեղական նահանգային պարտադրանքի ներքո պետք է քաղաքացիական քննություն անձանց լինեն որոշ աշխատատեղերի դիմելու համար եւ այսպես այսուհետ government job կամ կառավարական աշխատանքների դիմելու համար Լոս Անջելես քաունթիում որոշ բացառություններով, ինչպես ասացի, անհրաժեշտ կամ պարտադիր չի լինելու հանձնած լինել քաղաքացիության կամ citizenship, ինչպես անգլերենով են ասում, քննությունը։ Department of Homeland Security կամ ներքին գործերի դեպարտամենտը այսօր հայտարարել է, որ նախատեսում է Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Մեքսիկոյի սահմանին, մասնավորապես Արիզոնայում, փակել մոտավորապես 4-5 ճեղքերը սահմանային պատի մասին է խոսքը, որոնք իդեպ հիշեցնեմ 2021 թվականի հունվարին դեռևս Գործող նախագահ Ջո Բայդենը խոստացել էր չկառուցել, դա համարելով նախկին նախագահ Դոնալդ Թրամփի բացառիկ նախաձեռնությունը, բայց եւ այնպես ներքին գործերի դեպարտամենտը նախատեսում է Yuma Morelos Dam Project-ը կամ Yuma Morelos Dam այդ անցագետին վերա անցագետի երկայնքով ձգվող սահմանային պատը ամբողջությամբ փակել եւ այն էլ կրկնակել պատը հնարավորություն չտալով միգրանտներին անցնել Մեքսիկոյի սահմանից Ամերիկայի Միացյալ Նահանգների սահմաններ, ինչպես ներքին գործերի դեպարտամենտն է մեկնաբանել պայմանավորված կենսական եւ անվտանգային ռիսկերի կանխարգելմամբ։
USCIS-ը կամ իմիգրացիոն գործերով զբաղվող վարչությունը ներկայում հայտարարել է, որ այ 589 ձևաթուղթ ներկայացրած միգրանտները այդ ձևաթղթի պատասխանը կամ ստացական receipt, ինչպես անգլերենով են ասում, կստանան նախատեսվածից շատ ավելի ուշ, պայմանավորված մեծ հերթերով, խոսքը asylum կամ փախստական կացարանի համար դիմելու նախատեսված հայտերին դիմում հայտերիներ վերաբերում, որ այ 589 ձևաթուղթ անվանում ներկայ և նշագրումը ունի, պայմանավորված այս հետաձգումներով մի քանի շաբաթից մինչև 10 ամիս հնարավոր է պատասխանը ուշանա, այս մասին հայտարարությունը կարող եք ընթերցել USCIS-ի պաշտոնական կայքում, իսկ ես հիշեցնեմ, որ ըստ վարչության I-589 ձևաթուղթ պետք է ներկայացնել երկրում գտնվելու 1 տարվա կտրվածքով երկրում asylum կամ կացարանի համար դիմելու նպատակով։ Իդեպ IDD վարչությունը հիշեցնում է բոլոր այն կանանց, ովքեր նախատեսում են զավակ լույս աշխարհ բերել, որ կարող են օգտվել, ինչպես իրենք գիտեն, հատուկ արձակուրդից, որ վերաբերում է հենց մայրիկներին կամ այն ծնողներին, որոնք նախատեսում են երեխաներ որդեգրել, բայց IDD վարչությունը տեղեկացնում է, որ բացի այդ ծրագրից կարող են մայրիկները նաև օգտվել disability insurance կամ հաշմանդամության ապահովագրությունից նախքան երեխային ի ծնունդ տալը կամ երեխային լույս աշխարհ վերելուց հետո, եւ այն արձակուրդը, որ այն գումարը, որ պետք է ստանան IDD վարչությանը, որը վերաբերում է երեխայի կամ նոր անդամի ընտանիք ընդգրկվելուն, կոչվում է paid family leave, այսինքն վճարովի արձակուրդ, ընտանեկան արձակուրդ, դրան զուգահեռ, դրանից առաջ եւ հետո, ինչպես արդեն ասացի, IDD հավաստմամբ կարող են մայրիկները դիմել նաեւ disability կամ հաշմանդամության արձակուրդի, եթե գումարներ ունեն իրենց հաշվին կամ իրենց հայտին արդեն իսկ հավաքագրված։ Այս օրենքի հետ կապված մանրամասները կարող եք ընթերցել idd.ca.gov/mother սեղման միջոցով, իսկ սպեցիֆիկ հղումը կկցեմ YouTube-յան տեսանյութին, YouTube-յան հարթակում։ Հարգելի ծնողներ, եթե դուք բնակվում եք Culver քաղաքում, Culver City-ի մասին է խոսքը, եւ ունեք դպրոցային տարիքի երեխաներ եւ անապահով եք ապահատուկ բարեգործական ակցիայի շրջանակում, այս շաբաթ օրը, այն է օգոստոսի 6-ին, առավոտյան 11-ից մինչեւ կեսօրնանց 2-ս նկած հատվածում անվճար դպրոցային պարագաներ եւ պայուսակներ են տրամադրվելու 900 երեխաների first come first serve սկզբունքով, այսինքն որ առաջինը գա կարողանա օգտվել, մինչեւ որ շարները սպարվեն, 41-53 South Overland Avenue, Culver City հասցե պետք է այցելել անվճար դպրոցային պարագաները վերցնելու համար, իսկ ինֆորմացիայի հեռախոսահամարն է 424-209-2352։ Handy Worker Program կամ տան ներքին կառուցապատման վերակառուցման աշխատանք ծրագիր, որ նախատեսված է ցածր եկամուտ ունեցող տարեցների համար կամ հաշմանդամություն ունեցող անձանց համար, այս պարագայում արդեն Լոս Անջելես քաղաքին է սա վերաբերում, Լոս Անջելեսի տնային կառավարչությունը մինչև $5,000 չափով հնարավորություն է տալիս տան շրջանակում տան սեփականատերերին իրականացնել վերակառուցման աշխատանքներ, եթե տանը բնակվում են 62 տարեկանից մեծ կամ հաշմանդամություն ունեցող անձինք, որոնք խնդիր ունեն improvement կամ բարեփոխումներ իրականացնելու իրենց հաշմանդամությունը կամ տարեցիներու հետ կապված ֆիզիկական անկարողությունը հաղթահարելու նպատակով։ Իդեպ նաև rent կամ բարձավճարով վճարվող կամ բարձավճարով բնակվող տարեցների համար 62 տարեկանից մեծ կամ հաշմանդամություն ունեցող մինչև $300 բարեփոխումների անվճար ծրագիր է իրականացվում։ Ծրագրի մանրամասներին դիմելու, ինչպես նաև անմիջականորեն ծրագրին դիմելու համար կարող եք զանգահարել 213-808-8803 հեռախոսահամարով։ Կալիֆորնիայի քաղաքներում շուտով հնարավոր է անվճար թմրանյութերի ներարկման կենտրոններ հիմնվեն, այս օրինագիծը հաստատվել է, նախկինում հաստատվել էր խորհրդարանի կողմից, 3 հաստատվել է Կալիֆորնիայի սենատի կողմից, եւ այժմ նախագիծն ուղղվել է նահանգապետ Գևին Նյուսոմի գրասենյակ, եւ եթե վերջինս ստորագրի, ապա օրինագծի ուշ կհաղորդի այս ծրագրին, խոսքը 57 բիլ կամ օրինագծի մասին է խոսքը, որով նախատեսվում է փայլոտ կամ փորձարկային ծրագիր մեկնարկել, ինչը հնարավորություն կտա որոշակի հատվածներ տեղադրություններ ստեղծել, հիմնադրել Կալիֆորնիայի քաղաքներում, որտեղ թմրանյութերից կախվածություն ունեցող անձինք, որոնք պետք է անպայմանորեն ներարկվեն, կարող են
վերահսկելի պայմաններում ներարկում անցնել թմրանյութերի, ինչը այս օրինագծի կողմնակիցների կարծիքով հնարավորություն կտա overdose կամ չափից դուրս շատ ներարկման հետևանքով մահերից խուսափել, իսկ այս օրինագծի ընդդիմադիրները գտնում են, որ ճիշտ հակառակը օրինագիծը կարող է մեծացնել թմրանյութերից կախվածությունը հատկապես երիտասարդների շրջանում, ինչև եթե Gavin Newsom-ը ստորագրի այս օրինագիծը, ապա հատուկ տեղադրություններում վերահսկելի պայմաններում փաստորեն օրինական քողի ներքո մարդիկ հնարավորություն կունենան թմրանյութեր ընդունել։ Այս ծրագրի մասին առիթ ունեցել եմ արդեն խոսելու հազարավոր ամերիկացիներ կարող են անվճար օթորակման համակարգեր ստանալ։ Խոսքը մինչև $800 օթորակման համակարգերի մասին է, ծրագիրը վերաբերում է խիստ ցածր եկամուտ ունեցող ընտանիքներին, Կալիֆոռնիա բնակներին, որոնք խիստ տապի պայմաններում հնարավորություն չունեն փոխել իրենց տան ներքին ջերմաստիճանը և կրկին ծրագիրը հովանավորվում է հայտնի LHIP ծրագրի նախագծի միջոցով, Low Income Home Energy Assistance Program, որ նախատեսված է նաև կոմունալ ծախսերը վազեցնելու անապահով Կալիֆոռնիա բնակների և այսպես մինչև $800 աջակցություն կարելի է ստանալ օթորակման համակարգեր կամ զովացնող սարքեր ձեռք բերելու համար տանը։ Այս ծրագիրը իրականացվում է 30 նահանգներից Նյու Յորքում, Թեքսասում, Ֆլորիդայում և Կալիֆոռնիայում։ Իդեպ Կալիֆոռնիայում ծրագրի մանրամասներին ծանոթանալու և ծրագրին դիմելու համար կարող եք այցելել csdkca.gov/pages/lhipprogram։ Սպեցիֆիկ հղումը կգցեմ տեսանյութին։ Կալիֆոռնիայում վարձավճարով բնակվող անձինք ցավոք սրտի պետք է պատրաստ լինեն, որ օգոստոսի 1-ից տան տերերը, լանդլորդերը հնարավորություն ունեն տան վարձավճարները բարձրացնել մինչև 10%-ով, եթե իհարկե օրենքով այլ բաներ չեն նախատեսվում այն տարածքի համար, այն տեղամասի համար, որտեղ որ բնակվում եք, որովհետև բացի քաունթիներից, որոնք ունեն իրենց առանձին կանոնակարգը, բացի միավորված corporate-ից կամ չմիավորված unincorporated տարածքներից և քաղաքներից, որոնք կարող են ունենալ իրենց առանձին կանոնակարգերը, քաղաքներում գործում են նաև առանձին տեղամասեր, որոնք կարող են ունենալ իրենց կանոնակարգերը, այնպես որ սա բոլորին չի վերաբերում։ Սա մաքսիմում կամ առավելագույն չափն է 10%-ը, որը թույլ է տալիս լանդլորդերին, տանտերերին բարձրացնել տան վարձավճարները բոլոր այն շենքերի կամ բնակարանային համալիրների համար, որոնք կառուցվել են մինչև 2007 թվականը, ինչպես ասացի, օրենքով նախատեսվում են նաև բացառություններ։ Լոս Անջելեսում բոլոր այն բնակհամալիրները, որոնք կառուցվել են մինչև 1978 թվականի հոկտեմբերը, որոնքի դեպ քաղաքի մեծամասնությունն են կազմում բնակհամալիրների, rent control-ի կամ վարձավճարի վերահսկողության են ենթարկվում քաղաքի կողմից, ինչը թույլ չի տալիս լանդլորդերին կամ տան սեփականատերերին բարձրացնել տան վարձավճարները 10%-ով, չնչին տոկոսով կարող են բարձրացնել, 1-ից 3%-ի մասին է խոսքը, կրկին պայմանավորված այն տեղամասով, որտեղ որ դուք բնակվում եք, խոսքը մինչև 78 թվականը կառուցված բնակ համալիրների մասին էր։ Այժմ մի քանի ինֆորմացիոն աղբյուրներ, եթե դուք բնակվում եք Լոս Անջելես քաղաքում, ապա հարցերի դեպքում կարող եք կամ այցելել housing.lacity.org կամ զանգահարել 866-557-7368, խոսքը վերաբերում է տան վարձավճարների բարձրացման կանոնակարգին, սա Լոս Անջելես քաղաքի մասին էր խոսքը։ Այժմ Լոս Անջելես քաունթիում, մեծ գավառում, որտեղ բազմաթիվ քաղաքներ կան, հարցերի դեպքում կարող եք այցելել կամ dcba.lacounty.gov կամ զանգահարել 800-593-593-82-22 հեռախոսահամարով։ Stay Housed LA ծրագրի մանրամասներին ծանոթանալու համար, որ աջակցության նաև ռեսուրսներ է ապահովում, կարող եք այցելել stayhousedla.org կամ զանգահարել 833-223-7368, իրեպ այս պահին նաև հեռուստաէկրանին տեսնում եք համապատասխան ինֆորմացիան ուեբ կայքերը և հեռախոսահամարները, որոնք խոստանում եմ նաև գցել YouTube-յան տեսանյութին, և ի վերջո, եթե ցանկանում եք հասկանալ, բնակվում եք Լոս Անջելեսում, արդյոք ձեր բնակհամալիրը ենթարկվում է վարձավճարի վերահսկողության, թե ոչ, կարող եք այցելել zimas.lacity.org։ Եվ
Վերջում հիշեցնեմ Section 8-ի ծրագրի մասին, խոսքը խիստ ցածր վարձավճարով եւ խիստ ցածր եկամուտ ունեցող խաղի համար նախատեսված ծրագրի մասին է, որ մեկնարկել է Torrance քաղաքում հուլիսի 26-ից ծրագրին դիմելու վերջնաժամկետը օգոստոսի 9-ը, մինչեւ կեսօրյան ժամը 5-ը կարող եք դիմել ծրագրի մանրամասներին ծանոթանալու համար torrance.ca.gov/hcvwaitlist իհարկե այստեղ այլ մանրամասներ կարող եք գտնել, այս պահին պարզապես ասեմ, որ թղթային տարբերակով ձեր դիմում հայտը կարող եք ներկայացնել Torrance-ի տնային կառավարչություն այցելելով 3031 Torrance Boulevard, Torrance CA, zip code 9503. Իդեպ, եթե դժվարանում եք լրացնել դիմում հայտաձևը կամ ունեք լեզվի խնդիր, կրկին աջակցության հեռախոսահամարկա 310-618-58-49. Եվ այսպես անհրաժեշտ ինֆորմացիա կա, որ պարտադիր է ներկայացնել ծրագրին դիմելու համար, դա ամբողջական անունն է, birth date կամ ծննդյան ամսաթիվը, social security number, սոցիալական անվտանգության համարը, ձեր բնակության ֆիզիկական հասցեն, mailing հասցեն, այսինքն postային հասցեն. Եթե աշխատում կամ ապրում եք Torrance-ում, ապա ձեր աշխատավայրի հասցեն, ի դեպ առավելությունը տրվելու է Torrance-ի բնակիչներին, բայց քանի որ ֆեդերալ ծրագիր է Section 8-ը, Ամերիկայի Միացյալ Նահանգների ցանկացած կետում բնակվող անձինք կարող են դիմել, ինչպես նաև պետք է ներկայացնել ձեր ինքամ կամ եկամտի չափը։ Այս ծրագրին դիմելու համար ստիպված եք լինելու account կամ դիմում հայտաձև edge բացել ձեզ համար, wait check համապատասխան web-կայքում, որի մասին քիչ առաջ խոսեցի, իսկ ծրագրի դիմումները կամ ընտրությունը կայանալու է վիճակահանությամբ, ինչպես արվում է սովորաբար Section 8-ի պարագայում, բայց եւ այնպես պետք է զինվել համբերությամբ, որովհետեւ բավականին երկար ժամանակ է երբեմն տևում Section 8 ծրագրի շրջանակում ընտրվելը։ Եվ բնականաբար գործում են եկամտի չափ կամ շեմեր, որոնց պարագայում կարելի է թույլատրելի է դիմել այս ծրագրին, մեկ անձի համար եկամուտը տարեկան չպետք է գերազանցի 41,700-ը, 2 անձի պարագայում 47,650-ը, 3 անձի պարագայում 53,600-ը, 4-ի դեպքում 59,550-ը, մյուս մանրամասները կարող եք արդեն նայել, փորձել հասկանալ torrance.ca.gov կայքի միջոցով կամ սպեցիֆիկ հղման, որ նաև դիմելու հղումն է լինելու, որը կկցեմ YouTube-յան տեսանյութին։ Այսքանն էի նախատեսել այսօր երեքշաբթի օգոստոսի 2-ին լրահոսի շրջանակում, կհանդիպենք արդեն հինգշաբթի օգոստոսի 4-ին, առողջ եղեք։